Pojďme ven. Զարմանում եմ, որ Էրիկ չես ամեն ինչը Մոնիկան է սարքել, կատարողն էլ Արսենն է։ Արա, ես ոնց հասկանում եմ, այս Արսենը, այս ամեն ինչը էփել է ու այդ էփածը տակից չի կարող դուրս գա։ Ալո։ Ինչ է եղել։ Ինչ եղավ։ Մոսո ինչ եղավ։ Օփարը։ Ռախպել հոփարը լավ չի, հիվանդանոցից են զանգել։ Դու հիմա մնում ես տեղ, սոսեի հետ ես լինում, ինչ պետքա անում ես, եղավ, ես շուտ գնում եմ հիվանդանոց։ Լսեցիր։ Լավ։ Զանգ։ Ինչ եմ անելու հիմա, ով պետք է ինձ օգնի։ Ես երբեք այսքան մենակ ու անօգնական չեմ զգացել։ Երբեք։ Իմա ինչ է լինելու։ Ես էլ չգիտեմ, ես ա լինելու իմ վերջը, հա։ Սրա համար եմ Մարիամին լավություն արել, որ վերջս ես լինի։ Ով կհավատա, որ ես իրոք անմեղ եմ, ով ոչ ոք, ինձ թվում ա Սուրենն էլ ինձ չի հավատում, դրա համար էլ չի եկել։ Քո սիրելի Սոսեն, այսինքն բոլորից սիրելի Սոսեն, իր տանն ա թաքցնում, իմ մոր սպանողին, Մարիամին։ Այսքան ժամանակ ոստիկանությունը, պապաս, փնտրում են այդ կնոջը, այնինչ ինքը շատ խնամքով, շատ մեծ սիրով պահում ա Մարիամին իր տանը, որովհետև մտածում ա, վախենում ա Մարիամի մասին, որ հանկարծ Մարիամին ոչ ոք չվնասի։ Այսինքն դու ինձ չես հավատում, չէ՞, իրան պետք հավատաս, դե ինքը երկնքից է, չէ՞, հրեշտակ ա, ոտքերի տակն էլ ամպոտա, ոնց կլինի իրան չհավատաս, ինձ հավատաս։ Սուրեն, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, հետո բայց։ Դե հիմա բացատրի, հիմա խոսի, նայի, ուզում եմ նայի եմ աչքերիդ մեջ ու տեսնեմ, ոնց ես դու սուտ խոսել այսքան ժամանակ, որ ուզում եմ բոլորը իմանան, թե իրականում ով ես դու, ինչերի ես պատրաստ, խոսա դե։ Ուր ես, մամ, ուր ես, իրանի գոնե մի վարկյան կողքիս հայտնվեիր, ձեռքս բռնեիր, մի հույս տայր, որ կարողանայի դիմանալ, պայքարի ուժ գտնեի մեջս, էլ չեմ կարողանում, ինչքան դեռ պետքա տևի ես մղձավանջը, ինչքան դեռ ես պետքա չարածս բանի համար պատասխան տամ, էլ չեմ դիմանում, օգնի խնդրումը, Տեր Աստված, շատ եմ խնդրում, գոնե դու լսի ինձ ու օգնիր, այս պահին բացի քեզնից էլ ուրիշ օգնական չունեմ, խնդրում եմ, գոնե դու գիտես, որ ես անմեղ եմ, դիտավորյալ ոչ մի բան չեմ արել, օգնիր, խնդրում եմ, Տեր, օգնիր… Չեմ հասկանում, ինչ անախորժությունը տեղի ունեցա, ինչ ա եղել։ Ես քեզ հիմա խնդրում եմ, էլի, արի ուղղակի մոռանանք, որ Սոսեն ես ամեն ինչի հետ կապ ունի։ Արսենես, ինչ ես ասում, ոնց մոռանանք։
Եթե Մարիամը եկել է իր տուն ամտել, ինքը ոնց կարող է կապ չունենա այս ամենի հետ։ Իսկ ի՞նչ ես ասում, ես ի՞նչ ա տեղի ունեցել, որ հիմա ասես երեք դու ինձ հարոզում, որ սոսեն կապ ունես ամենի հետ։ Ես հիշում եմ թե երեք քեզ ինչ եմ ասել։ Հիմա թուրի մածություն աղե, իրան պիտի բաց թողնեմ։ Արսեն, ես ի՞նչ ես ասում, ի՞նչ թուրի մածություն։ Ես ի՞նչ ես խոսում։ Ոնց կարող ես սոսեն կապ չունենա։ Ուզում ես հենց հիմա մտնենք սենյակ, ես քեզ ապացուցեմ, որ ինքը կապ ունի։ Մի քանի հատ հարցնամ ու ինքը խոստովանի, որ Մարիամը իր տունն ա եղել։ Կամ էլ ամենակիչը գիտի, որտեղ է գտնվում Մարիամը հիմա։ Ուղղակի չեմ ուզում ստիպեմ, որ խոստովանի, զգում եմ վախեցած է։ Հիմա ոչ հիմա պետք չի անել։ Հիմա մենք իրան ուղղակի բաց ենք թողնում, ուրիշ տարբերակ չկա, ես քեզ ուղղակի խնդրում եմ։ Արսեն, կարող ենք որ բանկա ինչ չես ասում։ Ոչ մի բան չկա, որ ես քեզ չեմ ասում։ Ես իրան վերել գցել եմ ես պատմության մեջ, ու ես էլ պետք է դուրս բերեմ։ Հա ու ես քեզ խոսք եմ տալի, ես ինքս Մարիամին կգտնեմ ու կբերեմ կհանձնեմ քեզ։ Լավ։ Դեմ բայց մեկ կամ մի քանի հարց պետք է տամ իմ հետ։ Հա։ Դե էստեղ սպասի, ես իրան հարցերը տամ, հետո կգա դուրս։ Ես էլ քո հետ գամ ներս։ Չէ, դու էստեղ սպասի, ինքը դուրս կգա։ Լավ։ Ասիս ջան, ամեն ինչ նորմալ է, հոպարը վերակենդանացման բաժանմունքում է հիմա։ Բայց ի՞նչ է եղել, ի՞նչ է վերակենդանացման բաժանմունք տարել։ Ասիս ջան, հոպարը ինչ էր կարելի քայլել։ Առանց մեզ տեղյակ պահելու ինքը վերակացել քայլել է, ազացել է ու սրտինոպան նորից բռնել է։ Հիմա մենք իրան տեղափոխել ենք վերակենդանացման բաժանմունք, ամեն ինչ նորմալ է։ Իսկ հիմա իրավիճակը ո՞նց է գնահատում։ Կայուն ծանր, Մովսես ջան, ինքը հիմա անմիջապես իմ հսկողության տակ է, անհանգստանալու ոչ մի բան չկա, մի վախեցեք։ Իսկ լավ, ես ինչ կարամ անեմ։ Ոչ մի բան, դուք անելու բան չունեք, ինչ անելու է մենք պետք է անենք։ Էլի եմ ասում, անհանգստանալու ոչինչ չկա, հիվանդը մեր հսկողության տակ է, այնպես որ հանգիստ։ Ժիշկ ջան, շատ եմ խնդրում, ուզում եմ հոպարիս մոտ մտնել, ուզում եմ տենամ հոպարիսը։ Արի այսօր չէ, բակ թողնեմ կմտնես մոտը, լավ։ Այսօր իրան հանգիստապետ թողմնա, հանգստանայինք։ Նա, ուս կասեք, բայց ես տեղ եմ, եթե ինչ-որ բանի կարիք լինի, բան պետք լինի ինձ, խնդրում ասեք, ես ոչ մի տեղ չեմ գնա, մինչև չիմանամ հոգորս ամսյան։ Լավ, ես էլի հիմա մեր ունեմ, կբարձրանամ մոտը, եթե ինչ-որ բան պետք լինի, ես քեզ կզգուշացնեմ, լավ։ Լավ, ուշիշ։ Վախենալու բան չկա, ինձ նայ, ես քո հետ եմ, էլ մի ուզում։ Խնդրում եմ, ինձ տուն տար, ես չեմ ուզում այստեղ մնալ։
Հենց հիմա տուն ենք գնում։ Ամեն ինչ անցել է։ Վերջ։ Ես ես հիվանդանոց աղբեր։ Աստելու։ Ոնց է պապան։ Մոս։ Հա։ Ասում եմ ոնց է պապան։ Լավ չի խորով ատացել։ Ոնց ինչ է եղե։ Հորիչ պտի լինի, ասում եմ սիրտը ատացել է էլի։ Մոս ինչ են ասում բժիշկները, ուր ես դու աղբեր, իրա մոտ ես հիմա։ Չէ, աղբեր, ես միջանցքում եմ, օպարին տարել եմ վերակենդանացման բաժանուկ, մոտնել չեն թողում մոտնում։ Մոսո գալից է մտես ուրոյին ասա թոգային ստանում։ Հորջան գաստեղ ինչ անես, մեկա այսօր ոչ մեկիս չեն թողալու մտնենք մոտը։ Աղբեր ոնց գաս ինչ անես, հերս վերակենդանացման բաժնում ասում ես գաս ինչ անես, ասում եմ արի հետևիցս կամ սուրոյին ուղարկի։ Հորջան, աղբերը սալուտ տանեմ, գաստեղ ինչ անես, էլ եմ ասում, դու ավելովը մնա տունը, որ բան եղավ, ես քեզ կաբարկանեմ։ Ինչ կապ ունի, որ մոտը չեն թողելու, Մոսո, ասում եմ սուրոյին ասա թոգը հետևից ես։ Հորո աղբուր պես խնդրում եմ սրտիս հետ գնա, ասում եմ լավ չի հոպարա, դու մնա տունը, ստե գազ ման չեմ կանելու։ Ասում եմ զանգի թո սուրոն գա հետևից ես։ Լավ, եսա մի բան կանեմ։ Ինչ էր լինելու ինձ հետ, ինչ, ես չէի դիմանա, եթե հանկարծ։ Մոռացի, ա, խնդրում եմ, մոռացի, մտածի երազեր, ու արդեն արթնացել ես, ու այդ երազը չկա։ Ոնց կարող էին իրանք նման բան մտածեին, ոնց։ Սուրեն, ես անգամ մոռացել էի, թե ոնց են խոսում։ Ես վախից չգիտեի ինչ անեի, ես չէի կարողանում արդարանալ, չէի կարողանում մտածել, հասկանալ։ Խնդրում եմ, մի հուզվի։ Ինձ տվում էր Աստված ինձ մոռացել է, բայց չէ։ Աստված մենակ քեզ չի սիրում, ինձ էլ է սիրում, որովհետև ինձ քեզ է պարգևել, ու ես դրա համար շատ շնորհակալ եմ։ Սուրեն, խնդրում եմ, միշտ իմ կողքին կլինես։ Շատ եմ խնդրում, ես ուզում եմ, որ միշտ դու իմ կողքին լինես։ Սուրեն, ես չեմ ուզում, որ դու իմ կողքից հեռու գնաս, ես քո կարիքը շատ ունեմ, Սուրեն, ես քեզ սիրում եմ, ես քեզ շատ եմ սիրում, Սուրեն։ Սոսե։ Ես գիտեմ, որ ինձ սիրում ես, բայց երազում էի, որ մի օր կասես։ Սոսը ինձ նայ, սրանից հետո լրիվ ուրիշ կերպ լինել էի, կտեսնես, ամեն ինչ շատ լավ լիներ։ Ամեն ինչ լավ լիներ, սրանից հետո կտեսնես, ամեն ինչ ոնց է փոխվելու։
Այս սուրո հեռախոս վեկալարա, կլնի կյանքիդ մեջ մի անգամ զանգեմ, դու հեռախոս վերցնես, սուրո։ Այ սուրո, սուրո։ Սոսա, ինչ ես մտածում կասես։ Սոսա, չես լսում ինձ։ Չգիտեմ արդյոք ես ամեն ինչը ճիշտ է։ Իսկ կներս ով ա որոշում ճիշտ ու սխալը։ Չգիտեմ, ոչ մեկը բացի մեզնից, բայց ես վախենում եմ, ես միշտ սխալվում եմ ու վախնում եմ, որ գուցե այս անգամ եմ ես սխալվել։ Չեմ ուզում, որ դու տարապես, չեմ ուզում տարապես, ոնց որ Ավետն է տարապում։ Կլինի չանմատ ես, դրանք լրիվ տարբեր բաներ են։ Ես չգիտեմ ինչ է կատարվում ինձ հետ, իմ ներսում քաոս է, հասկացի ինձ, կներես։ Ինչ կա հասկանալու, առավել ևս ներելու։ Ես մի բան եմ լավ հասկանում, որ մենք իրար սիրում ենք, ու ինձ էլ ոչինչ չի հետաքրքրում։ Ես չգիտեմ, արդյոք նորից ինձ ախապում եմ։ Ես հասկանում եմ մենակեն, ինչ որ քիչ առաջ դու ինձ ասացիր մեքենայի մեջ, ու այդ դու չասացիր, քո սիրտը ասաց։ Առաջին անգամ թույլ տվեցիր, որ քո սիրտը խոսա։ Ես մենակ եմ հասկանում, ուրիշ բան ինձ պետք չի հասկանալ, խորանալ, մտածել։ Սխալ եմ ասում։ Չէ։ Բայց ի՞նչ կա սրանից կարևոր։ Սոսը, սրանից կարևոր մեր համար ի՞նչ կա։ Չգիտեմ, բայց ես շատ կուզեի իմ խոսքերը ոնց որ քեզ են ուրախացրել, կյանք տվել, շատ կուզեի, որ ես էլ նույն վիճակում լինեի, բայց մի տեսակ ես իմ ասած խոսքերից վախնում եմ, մի տեսակ մեղադրում եմ ինձ։ Ես հասկանում եմ, ինչ ես վախենում, որովհետև ամբողջ կյանքում այնքան ես խաբել ինքդ քեզ ու այնքան ես ապրել ուրիշների ուզածով, առաջին անգամ սրտիդ խոսքը առանց վախենալու բարձրաձայնել ես ու ինքդ էլ զարմացած ես մնացել քո վրա, դրա համար էլ սենց խառնվել ես իրար, ճիշտ եմ, չէ՞։ Դենում ես ոնց եմ սկսել քո հետ կատարվող ամեն ինչը հասկանալ, որովհետև ամբողջությամբ զգում եմ քեզ։ Երևի այդքան ինձ չեմ զգում, ինչքան քեզ։ Խնդրում եմ, չհեռանաս ինձանից։ Հազիվ սիրտը սկսել աշխատել, կիսատ չթողնես իմ ուրախությունը։ Հիմա ոնց որ Սուրենը չլինեմ, ես լրիվ ուրիշ մարդ եմ, ու դու ես ինձ տենց սարկել։ Ես չեմ։ Ասա։ Ախպեր, զանգում եմ, Սուրոն չի վերցնում, խնդրում եմ, էլի դու զանգիդ ես, ինչ հեղավ, թող գա հետևից ես։ Սպասի, կզանգնուս։
ես կգժվեմ, հասա խորիկը։ Գալիս է։ Արաս խոլո ջան հանգիստ է, դելի զանգում ինչի պատասխանում, բայց կգտնեմ կգա։ Պապա իս նորություն կա։ Չէ, ես պային խոր ջան նույննա, դու ասում եմ, հանգիստ քո համար մնատունը։ Պտի պապայի մոտ ելնեմ, եթե Սուրենը չի գալի դու արի հետևիցս, խնդրում եմ աղբերես, ուզում եմ պապայի մոտ ելնեմ։ Խոր ջան, ասում եմ, դու հանգիստ նստի, ես կգտնեմ, կուղարկեմ, կանեմ, մի նեղլու, լավ կլնեմ։ Ինձ թվում է մեծ հանցանք եմ գործում։ Ինչ ես խոսում, Սոսա։ Հա, հիմա քո կողքը նստած ինձ թվում է նույն զգացողություններն եմ ապրում, ինչ որ քիչ առաջ ոստիկանությունում։ Այս սենց դողում էի, այս սենց։ Լավ իմանալով, որ սխալ բան եմ արել, բայց իբրև անմեղ եմ։ Ինչ սխալ, սիրելը մեղ գործել է, հասոսը, ինչ ես դու խոսում։ Ավետնել այդ սիրում։ Չես մոռացել ավետին։ Չէ, մենակ մի բանի համար, որ մեղավոր եմ իրա առաջ։ Ես լավ գիտեմ, որ իրան չեմ սիրում, բայց ոչ էլ ատում եմ։ Ու ոչ էլ ավետ այն մարդն է, որ իրա հանդեպ այսպես պետք է վարվեի։ Վինտեսակ ոնց որ հանցանք գործած լինեմ, ավետի հանդեպ, գոհար տոտայի հանդեպ, ու այդ ինչ չի թողնում, որ ես ուրիշ բաների մասին մտածեմ, քո մասին մտածեմ, քո սիրո մասին։ Ինչ հանցանքի մասին է խոսքը։ Սոսը, ավետը ոնց ուզում ապրում է, ում հետ ուզում ապրում է, ու իրան մեղավոր չի զգում, դու ես մեղավոր, հա՞։ Կամ դու ինչ մեղքի զգացողություն ունես իրա մամայի հանդեպ։ Շատ բաներ չգիտես, թե համար չես հասկանա ինձ։ Դե ասա, որ հասկանամ, պատմի, սիրտդ բացի։ Ես ավետեն ստանն եմ մեծացել, մենք շատ մտերիմ էինք, ավետի մամային ես իմ մամայի չէի տարբերում։ Ես մեծացել եմ այն գիտակցությամբ, որ երբեք չեմ նեղացնի գոհար տոտային, որ ամոթով չեմ լինի իր առաջ, իր գերեզմանի առաջ։ Իմ կյանքի համար էլ հենց ավետի մամային եմ շնորհակալ, եթե ինքը չլիներ, ես էլ չէի լինի։ Ես համոզված եմ, որ Ինգան հենց իր հույսով էլ ինձ թողել ու գնացել է, որովհետև հավատացել է, որ գոհար տոտան ինձ կպահի, կնայի։ Ես երդվել եմ, որ ամեն ինչ անելու եմ, որ ինքը երջանիկ լինի, ես իրանել եմ ասել այդ մասին, բայց ինքը գիտես ինձ ինչ է ասել, որ իրա երջանկությունը կախված է իմ ու ավետի միասին լինելուց։ Ու հավատա, ես չեմ մտածել իրա ասածի մասին, ես միանգամից դա ընդունել եմ, ես նույնիսկ ինքս ինձ հետ չեմ խոսացել, որովհետև իրա ասածը փոփոխման ենթակա չի, ու այդպես էլ կլինի։ Ինքը իր մահից առաջ իր մատանին էր տվել, ու ես վերցրել ու ընդունել եմ, մտածելով, որ ես մատանին իմ ու ավետի սրտերը կկապի իրար, ու ոչ մի բան մեզ չի բաժանի։ Ես հասկանում էի, որ այդ պահին մեղք եմ գործում, այդ խոսքերը ասելուց ես սխալ բան եմ անում, որովհետև սիրտս գոռում էր, որ մի արա, սխալ բան ես անում, որ դու ավետին չես սիրում, բայց ես ականջներս փակեցի, որ չլսեմ, չլսեմ, թե սիրտս ինչ է ասում, որովհետև ես մենակ գոհար տոտայի աչքերին էի նայում, ու մենակ իր աչքերի ուրախության մասին էի մտածում, ու վերջ։ Հետ երդումը տալուց ես մի ռոպե անգամ հանգիստ չունեմ,
Որովհետև լավ գիտակցում եմ, որ ես սխալ եմ արել, որ այդ երդում ինձ հանգիստ չի տա, որ մեկ ուրիշի մասին մտածեմ, անգամ Ավետին չսիրելով։ Ու ես չի հասկացա, թե քիչ առաջ ոնց կարողացա քեզ ասեմ, որ սիրում եմ քեզ, որովհետև իմ ճանաչած Սոսեն այդպիսի բան չեր անի, որովհետև ինքը բացի Ավետից ուրիշ ոչ մեկի իրավունք չունի սիրել։ Ես քեզ հասկանում եմ ու չեմ մեղադրում, որովհետև ես ամեն ինչի համար քեզ ժամանակա պետք, բայց լավ իմացի, ես չեմ թողնելու, որ դու խորտակվես, ես ձեռքդ բռնելու եմ ու չեմ թողնելու, որ այդ ծանր, քարի նման ծանրացած հիշողությունները քեզ կործանեն։ Ես չեմ կարծում, եթե Ավետի մաման իմանար, որ դու Ավետին չես սիրում, այդ մատանին տարքես։ Ես վստահ եմ, որ այդ կինը այդքան քեզ սիրելով դից բան չեր անի։ Ուղղակի դու այնքան բարի ես, ու այնքան շատ ես սիրել այդ կնոջը, որ պատրաստ ես եղել քեզ զոհել։ Իսկ քո երջանկությունը, քո երջանկության մասին ով պետք է մտածեր, Ավետը։ Տեսնում եք ոնց է մտածում։ Ավետը մեղավոր չի, ես եմ այնպես արել, որ Ավետը դարձել այսպիսի, ես գիտեմ իմ սխալը։ Կարող, այդ նրանից է, որ սիրտ փակել ես բոլորի առաջ, անգամ քո առաջ, վախեցել ես գոնե մի րոպե ես ես սրտիդ խոսքը, բացի սիրտդ, բացի ու սկսի ապրել, ոնց որ մի քիչ առաջ, ես նայում էի քեզ ու լրի ուրիշ սոս էի տեսնում, ես այդպիսի սոսը երբեք չէի տեսել, դու ուրիշ էիր, դու ուրիշ էիր, որովհետև լրիվ անկեղծ էիր։ Ամոս ջան, ուր ես սուրո, իմ ես նեղ վիճակը քո հավի ուղեղը չես տենում, քանի անգամ եմ զանգել։ Չէի նկատել, մեքենայի մեջ էր հեռախոսս, ինչ ա եղել։ Կթողես, բա ինչ կանես, հոպարը լավ չի, արա տարել եմ վերակենդանացման բաժանում, ես էլ հիվանդանոցում եմ։ Ո՞նց։ Ատենց, այն խեղճ խորիկն էլ զանգում է անընդհատ, ասում է եկեք ինձ բերեք հիվանդանոց, հիմա չգիտեմ ինչ անեմ։ Դու ավելի լավ գնա խորիկի մոտ, մեղկ այդ երեխեն, թող մենակ չմնա։ Հիմա դու հիվանդանոցում ես։ Հա, նոր ասի հիվանդանոցում եմ։ Դեսա գալիս եմ։ Դու մի արի, ստեղ պետք չես, խորիկի մոտ գնա, զանգումը չի պատասխանում, երևի նեղացել է։ Լավ, ես հենց հիմա կգնամ։ Իսկ դու բժիշկներին տեսել ես ինչ են ասում։ Ինչ պիտի ասեն, մեկ ասում են լավ չի, հետո ասում են հեսա լավ կլինի, դիարի հասկացի։ Իսկ դուրս տանելու համար։ Սուրո, աղբոր նման հարցեր միտու, ես էլ ուղեղը չի աշխատում, չգիտեմ ինչ ենք անելու։ Դե արա ի՞նչ, դե ասում գնա խորիկի մոտ, էլ բան մի արցրու, ոչ էլ բան ասա, գնա, դու գնա խորիկի մոտ, ես կզանգեմ։ Լավ, ես հենց հիմա գնում եմ։
Ամոնը արդեն կարքին լավ, այլ հետը խոսալ չի լինում։ Պետք է մի բան անել։ Զանգում ես Ավետին։ Ավ ճիշտ առավոտ կզանգես։ Որ գա։ Երևի ժամանակ դարձան, որ ես արդեն լուծենք։ Լավ։ Լավ։ Մորիկը։ Խորի։